Տավուշի մարզի Նորաշեն գյուղում ենք։ Այստեղ ենք ճանաչողական այցով Հայաստանի Շնորհապետական կուսակցության ակտիվի հետ, կուսակցության նախագահ Գուրգեն Սիմոնյանի ղեկավարությամբ։ Ծանոթանում ենք այստեղի խնդիրներին, նրանց ծանոթացնում են մարդկանց նաև կուսակցության ծրագրերին, մեր անելիքներին, եւ սա շատ օգտակար հանդիպում է, երկուստեք օգտակար է եւ իրանք են տեղեկություններ ստանում, թե ինչ ենք ի վերջո ասում, ինչ պատկերացումներ ունենք առաջիկա անելիքների հետ կապված, նաև լսում ենք իրենց խնդիրները, ամենտեղ եւ կա ընդհանրական խնդիրներ տարբեր բնակավայրերում եւ կա նաև առանձին խնդիրներ, որոնք պարտադիր պետք է լինեն ուշադրության կենտրոնում։ Կկարողանանք ուսումնասիրել, այդ հարցերը բարձրացնել պատկան մարմինների առաջ, թե վաղը մյուս օրը մտածենք, որ այդ կարգի հարցերը մենք պետք է լուծենք։ Դե ինչ, դիտեք եւ դատեք ինքներդ։ Շնորհակալություն։